Թուրքիայի արևմտյան Մուղլագավառում ռում անտառային խոշոր հրդեհ է բռնկվել եւ շարունակվում է արդեն ավելի քան 4 ժամ։ Ուժեղ քամու ազդեցության տակ անտառային գոտուց բոցերը տարածվել են թփերի ու ձիթենիների վրա։ Հրշեջներին այս պահին չի հաջողվում մարել կրակը, նրանց աջակցում են տեղացիները։ 3 գումարած 3 ձևաչափով երկրորդ տարածաշրջանային հանդիպումը տեղի կունենա առաջիկայում։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, հավելելով, որ իրենք դրանից հստակ արդյունքներ են ակնկալում։ Մենք որոշակի ծրագրեր ունենք կապված 3 գումարած 3 ձևաչափով երկրորդ հանդիպման օրակարգի հետ։ Հանդիպումը պետք է տեղի ունենա առաջիկայում, չի կարելի ժամանակ ձգել, ասել է Ալիևը։ Նա նշել է, որ այդ հարթակի շրջանակում պետք է հասնել հստակ արդյունքների։ Հակառակ պարագայում նրա խոսքով այն կկորցնի իր նշանակությունը։ Մենք իրական արդյունքների կողմնակից ենք։ Մենք շատ հստակ պատկերացում ունենք տարածաշրջանի զարգացման ապագայի վերաբերյալ, ասել է Ալիևը։ Փորձագետներն ի սկզբանե նշում էին, որ Հայաստանի շահերից չի բխում 3 գումարած 3 ձևաչափին մասնակցելը։ Հայաստանի արտգործնախարարությունն էլ առ այս պահը չի հստակեցրել։ Մենք երկրորդ հանդիպմանը մասնակցություն կունենանք, թե ոչ։ Ինչ օգուտներ կարող է ստանալ Հայաստանը մի ձևաչափից, որտեղ բարեկամներ մեծ հաշվով չունի։ Ադրբեջանն ու Թուրքիան ունեն իրենց քաղաքական օրակարգը։ Իրանի մոտեցումները Արցախյան հակամարտության վերաբերյալ հեռու են հայամետ լինելուց։ Դե իսկ Ռուսաստանն էլ ոչ մեկ անգամ է ապացուցել, որ առաջնորդվում է այդ պահի իր առաջնահերթություններով, որոնք բնավ կարող է չհամընկնել հայկական շահերի հետ։ Քննարկվող հարցերից մեկն էլ այն է, թե որքանով է այդ ձևաչափն այժմ առհասարակ հետաքրքիր Ռուսաստանին, երբ նա ամբողջությամբ զբաղված է Ուկրաինայի դեմ պատերազմով։ Բացի այդ, որքան էլ Ադրբեջանի նախագահը խոսում է 3 գումարած 3 ձևաչափի մասին, վրացայի քաղաքական մեկնաբան Արնոլդ Ստեփանյանը գտնում է, որ Վրաստանը կմնա իր նախկին դիրքորոշմանը եւ այդ ֆորմատում մասնակցություն չի ունենա։ Ուկրաինայի դեմ պատերազմի ֆոնին ժողովուրդը այդ քայլը ճիշտ չի համարի։ Հասարակության մի հատվածը գտնում է, որ Վրաստանի իշխանությունները ավելորդ լոյալություն են ցույց տալիս Ռուսաստանին, ինչն իրականությանը չի համապատասխանում, որովհետև այստեղ մոտիվացիան բոլորովին այլ է։ Եթե Վրաստանն իսկապես ցանկանար մտերմանալ Ռուսաստանի հետ, ապա նվազագույնը ավիաթռիչքները կվերականգներ կամ էլ մի շարք հարցերում դիրքորոշման մեղմացում կնկատվեր, բայց դա տեղի չի ունենում։ Ուստի Վրաստանը չի միանա 3 գումարած 3 ձևաչափին։ Չնայած այդ հանգամանքին, Վրաստանը հետաքրքրված է տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակմամբ, բայց դա չպետք է տեղի ունենա իր ինքնիշխանության, այդ թվում իր տարածքային ամբողջականության վերաբերյալ դիրքորոշումից շեղվելու հաշվին։ Արնոլդ Ստեփանյանի խոսքերով 3 գումարած 3-ին միանալու հարցն առհասարակ Թբիլիսիի օրակարգում այս պահին չկա։ Հասարակությունն էլ Ուկրաինայի դեմ պատերազմի ֆոնին այլ հետաքրքրություններ ունի։ Իհարկե իշխանությունները գործընթացին հետևում են։ Վրաստանն իր ինքնիշխանության կորստի հաշվին նման քայլի չի գնա։ Ռուսաստանը հենց դա է ուզում։ Չնայած հիմա այնպիսի իրավիճակ է, որ ես կարող եմ նույնիսկ սխալված լինել, հարցեր կան, որ դժվար եմ մեկնաբանել։ Շատ փորձագետներ չէին կանխատեսում Ուկրաինայի դեմ պատերազմը, դա միանգամայն անհավանական էին համարում, ուստի ես էլ կարող եմ սխալված լինել։ Ի դեպ, Հայաստանն ուներ լայն հնարավորություն օգտագործելով Վրաստանի մերժումը ևս հրաժարվել այդ ձևաչափից։ Երևանը շատ հանգիստ կարող էր պատճառաբանել, որ տարածաշրջանային ոչ բոլոր երկրներն են ներգրավված այդ ձևաչափում, եւ այն իր էությամբ լիարժեք չէ։ Առ այս պահը, սակայն, պաշտոնական Երևանի կողմից նման հայտարարություններ չեն հնչել։ Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուն ապրիլի 14-ին քննադատել է հայկական կողմին Թուրքիայում կամ Հայաստանում չհանդիպելու համար, ասելով, թե մի կողմից Հայաստանը ցանկանում է հարաբերությունների կարգավորում, սակայն մյուս կողմից համաձայնություն չի ցուցաբերում հանդիպելու Թուրքիայում կամ Հայաստանում, եթե չեն կարողանում մեր երկրներում հանդիպում կազմակերպել, ապա ինչպես ենք այլ հարցերում քայլեր անելու։ Նա ողջունել է նաև Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի նախապատրաստական աշխատանքների հանձնաժողովի ստեղծումը։ Այս հայտարարությանը պատասխանել է Հայաստանի արտգործնախարարությունը, նշելով, որ ոչ թե հանդիպման վայրն է կարևոր, այլ քաղաքական կամքը, ակնարկելով, որ գնդակը գտնվում է Թուրքիայի դաշտում, և հենց Անկարան պետք է առարկայական քայլերի դիմի։
Երևանը նաև մատնանշել է, որ Թուրքիան երկկողմ գործընթացը առաջ է տանում Ադրբեջանի հետ համագործակցությամբ։ Մինչև այսօր ամենաբարձր մակարդակի հանդիպումը տեղի է ունեցել երկու պետությունների արտաքին գերատեսչությունների ղեկավարների մակարդակով Անտալիայի դիվանագիտական ֆորումի շրջանակում։ Երկու անգամ էլ Մոսկվայում եւ Վիեննայում բանակցություններ են վարել Հայաստանի ու Թուրքիայի նշանակված հատուկ ներկայացուցիչները, որոնց հերթական երրորդ հանդիպումը անցնելու է Ավստրիայի մայրաքաղաքում։ Երկու պետություններից հնչող պաշտոնական հայտարարությունների համաձայն Երևանն ու Անկարան ցանկանում են հասնել հարաբերությունների ամբողջական կարգավորման, դիվանագիտական հարաբերությունների հաստատմամբ եւ սահմանների բացմամբ։ Ընդ որում, երկու կողմն էլ նշում են, որ կարգավորման գործընթացն ընթանում է առանց նախապայմանների, սակայն արդյոք Թուրքիան հավատարիմ է իր հայտարարած սկզբունքներին եւ անկաշկանդ է Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու հարցում։ Ի վերջո Անկարան պատրաստ է վճռական քայլերի, թե ոչ, իրականում թուրքական կողմը ամենևին չի թաքցնում, որ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումը իրականացնում է ադրբեջանական կողմի հետ համաձայնությամբ։ Թուրքիան ամեն անգամ խոսելով հայ թուրքական գործընթացի մասին, պարբերաբար հիշատակում է նաև ադրբեջանական օրակարգը, ընդգծելով Բաքվի կողմից Երևանին առաջարկած խաղաղության պայմանագրի անհրաժեշտության մասին։ Պատահական չէ, որ Թուրքիան ողջունեց ապրիլի 6-ին բրյուսելյան հանդիպման պայմանավորվածությունները, այլ կերպ ասած, Թուրքիան Երևանի հետ առանց նախապայմանների հարաբերություններ հաստատելու հայտարարություններից անկախ կարգավորման գործընթացն ուղղակիորեն պայմանավորում է Ադրբեջանով։ Ավելին, տպավորություն է ստեղծվում, որ Թուրքիան Հայաստանի հետ հարաբերություններում չի շտապում գործնական քայլեր անել, մինչև որ Հայաստանն ու Ադրբեջանը խաղաղության շուրջ հստակ պայմանավորվածությունների չհասնեն։ Այդ ամենը լիովին տեղավորվում է ադրբեջանա-թուրքական հարաբերությունների տրամաբանության, ինչպես նաև Հարավային Կովկասում Թուրքիայի հետապնդած քաղաքականության համատեքստում։ Անկարան հետպատերազմական փուլում առաջին հերթին դնում է մեր տարածաշրջանի կայունության ու զարգացման հեռանկարների հարցը, նկատի ունենալով, որ այն պետք է սպասարկի Անկարայի ու Բաքվի շահերը։ Ի վերջո Անկարան վստահության բարձրացման անհրաժեշտության մասին խոսելուն զուգահեռ կարող էր իր խոսքերն ամրապնդող ժեստեր անել Երևանի ու Ստամբուլի միջև օթային հաղորդակցության վերականգնումից բացի։ Այնինչ, Հայաստանի արտգործնախարարության հաղորդագրությունից կարելի է ենթադրել, որ Թուրքիան անգամ հապաղում է ցամաքային սահմանը բացել դիվանագիտական անձնագրեր կրող անձանց համար, որոնց թիվն անհամեմատ սահմանափակ է։ Այսպիսով, թուրքական կողմը, սպասարկելով ադրբեջանական օրակարգը, չի շտապում գործնական քայլերի դիմել Հայաստանի հետ հարաբերություններում։ Հետևաբար Հայաստանին էլ չի հաջողվել հայ-թուրքական կարգավորման գործընթացը տարանջատել ադրբեջանականից, ինչը միանշանակ կբխեր Երևանի շահերից։